Այս 4 օրերի ընթացքում ձեր ուղեկցությունը ինձ գոտեպնդում է։ Ամեն ինչ լինում է ձեր աչքի առջև։ Այսպես սկսեց իր խոսքը ժառանգություն կուսակցության հիմնադիր Հայաստանի Հանրապետության նախագահի տեխնացու Ռաֆի Հովանիսյանը, շնորհակալություն հայտնելով լրագրողներին։ Բոլոր դեպքերում մտնում ենք շատ հետաքրքիր, անկանխատեսելի շրջան, երբ ամեն ինչ հնարավոր է, եւ սա արդեն քարոզարշավի նշանաբան չի, այլ իրականություն է, եւ շարքային հայմարտը արդեն զգում է, որ փոփոխություն կա։ Ես կարծում եմ, որ նաեւ գործող իշխանությունը իր հիմնական մրցակից Վարգելի պարոն Սարգսյանը նույնպես զգում է այդ փոփոխության շունչը։ Պետք է ապակուսակցականացվի մեր հանրային ողջ տարածքը, այդ թվում նաեւ համալսարանը, բանակը եւ հիվանդանոցը, պահանջում է Ռաֆի Հովանիսյանը։ Բի որևէ մի գուսակցության ենթակա չնի մեր համասարանը, կամ դպրոցը, կամ հիվանդանոցը, կամ բանակը, բայց ազատ խոսք, ազատ բանավեճ, ինքնավստահ հավասար դաշտ պիտի լինի ընդրությունների ժամանակ, բայց անկախ ընդրություններից։ Ես բեչունեմ դառնալ նախագահ կամ արտգործնախարար կամ գործող պաշտոնյա, որ ես հնարավորություն ունենամ մտնել բու եւ իմ դեսագետը շարադրել, բանավիճել։ Ռաֆի Հովանիսյանը դիմել է բուհերի ռեկտորներին, որպեսզի վերջիններս թույլ տան նրան հանդիպել ուսանողների հետ։ Եթե ես 20 տարի երեք բոլոր նախագահների օրոք մուտք չեմ կարողացած գործել համալսարան հանդիպելու համար պաշտոնապես դասախոսական կամ ուսանողական գազմի հետ, հիմա արդեն ես տեխնազու եմ, ես տեխնազու եմ, եւ ես իրավունք ունեմ մուտք գործել այնտեղ, որտեղ մնացած բոլոր տեխնազուները, այդ թվում նաեւ գարքավիճակով հավասար գործող նախագահ։ Դա համալսարան է, դա բանակ է, զորամաս է, դա հիվանդանոց է, միևնույն, երբ որ խոսում ենք հավասար ընդրությունների, առաջի անգամ լավ ընդրությունների մասին, այս ամեն ինչը պետք է ապահովի։ Ռաֆի Հովանիսյանը կպայքարի և կհաղթի միայն այն դեպքում, երբ ժողովուրդը մասնակցի ընտրություններին, եզրափակում է Թեկնածուն։ Օվսան Նամնացականյան, Արման Գրիգորյան, Սլաքեյեմ։